Այսօր 2016 թվականի ապրիլի 2-նա, օրը շաբաթ օր, մենք պատվաստում ենք կատարում ծառերի նախանցած տարի դրված ալբուխարների, տեղական ալբուխարների վրա, պատվաստվում է Երևանից բերված Սև Սալորի, այսինքն Չեռնասլիվայի կտրոնները, մատերը։ Հիմա մոտիկից ցույց կտանք, ոնց է դա կատարվել։ Եվ անհամբեր սպասելու ենք բերքին։ Այսա երեք հատ, ընդհանուր երեք հատ կտրոն, բան երեք տեղա պատվաստել, երկու հատ ես ծառի վրա, մի հատ ես մյուս ծառի վրա։ Հիմա ես տարի եթե կպնի, ես մատերը լավ կպնեն, աճեն, մյուս տարի հնարավոր է բերք չտա, բայց այ մյուս տարի արդեն հաստատ բերք կտա։ Սպասենք հույսով, այսօր էլ վատ լուրեր ա եկել առաջի գծից, ասում են թուրքերը հարձակվել են, մերոնք մռովի մոտ վերտալյոտ են խփել, բայց դե մենք էլ զբաղված ենք մեր խաղաղ աշխատանքով։ 2 ապրիլի 2016 թվական, որը շաբաթ է։